Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախ պետք է նշեմ, որ քննարկվող օրենքի նախագիծը որպես նոր օրենք և մայր օրենք պետք է անցնի դեռևս 3 ընթերցում, և մենք բավականին ժամանակ ունենք, որպեսզի հետագայում նույնպես կարողանանք աշխատել այս նախագծի վրա։ Պետք է այս նախագիծը բավականին երկար ժամանակ քննարկվել է պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում, և արդարության դեմ չմեղանչելու համար պետք է ասեմ, որ բավականին փոփոխությունները ենթարկվել են, և գրեթե մեր փորձագետների, մեր հանձնաժողովի անդամների կողմից, ովքեր մասնակցել են այդ քննարկմանը, ներկայացված առաջարկությունները գրեթե 99%-ով ընդունվել են։ Ես կարծում եմ, այն շեշտադրումները և այն հարցադրումները, որոնք հնչեցին իմ գործընկերների կողմից, դրանք իսկապես և քննարկելու և հետագայում վերանայելու առիթ են տալիս, և ես անպայման կնախաձեռնեմ, որպեսզի կամ աշխատանքային քննարկում կամ լսումների կարգով, իհարկե նաև խորհրդակցելով ազգային ժողովի նախագահի հետ, մենք փորձենք այս սեղմ ժամկետում այդ կազմակերպենք, որպեսզի բոլոր այն հարցադրումները, որոնք վիճահարույց են, ստանան իրենց պատասխանը։ Քրեական օրենսգրքում պատասխանատվություն նախաձեռնելու կամ նախատեսելու առումով իսկապես խնդիր կա, որպեսզի դա կամ առանձնացվի, կամ, չգիտեմ, գոնե այս փաթեթի մեջ չներառվի։ Մենք առաջարկեցինք նաև կառավարության ներկայացուցիչ այստեղ է, իր եզրափակիչ ելույթում կարծում եմ կանդրադառնա, և ըստիս այս կարևոր հարցը, որը կարելի ասել նաև բացառիկ հարցը, որը չստացավ իր պատասխանը, նաև իր եզրափակիչ ելույթում կանդրադառնա կառավարության ներկայացուցիչը, և նաև իր պատասխանից կամ ելույթից մեզ համար նաև պարզ կլինի, թե հետագայում ինչպես ենք մենք գնալու առաջ այս փաթեթի հետ կապված։ Փաթեթը ինքնին կարևոր է, նոր ոլորտ է, նոր գաղափար է, որը կարծում եմ կարող է նաև փոփոխություն մտցնել նաև, ինչու՞ չէ, գյուղատնտեսության մեջ, նաև այն անձանց կամ այն քաղաքացիների համար, ովքեր ունեն ոչ շարժական, այսինքն շարժական գույք, և լիարժեք կարող են օգտագործել այդ գույքը։ Այսքանը, ես կարծում եմ, նաև կարող եմ առաջարկել իմ գործընկերներին, պարոն Մինասյանին դահլիճում չեմ, այս արտահերթի ավարտից հետո մենք փորձենք կառավարության հետ համատեղ, թե աշխատանքային կարգով, թե այլ ֆորմատով այս խնդիրը ևս մեկ անգամ լայն քննարկման առարկա դարձնենք, որպեսզի այս կարևոր ոլորտը, այս նոր ոլորտը, որը պետք է ներդրվի մեր ասարակության մեջ, շատ ավելի, այսպես ասած, բարվոք վիճակում նաև այս օրենքը մտնի գործողության մեջ։ Շնորհակալություն։